Կտրիճ Ներսիսյանը պիտի գնայ եւ ինքը ինքզինքը թող չկարծէ, որ ինքը ինչ որ ուժ ունի կամ արտաքին ուժեր իրեն կը սատարեն։ Տեսէք, Վենեզուելայի նախագահէն աւելի որեւէ մէկը զօրաւոր չէր։ Ամբողջ Չինաստանը, Ռուսաստանը, Քուբան, Քուրիան, բոլորը իրեն զօրավիգ էին եւ բոլոր զօրքերը այնտեղ էին, անով հանդերձ գիշերուայ մէջ, մութ գիշերին, հանկարծակի եկան, իր սենեակը մտան, իր սպալնիայից իրան վերցրեցին եւ տարան իր հողաթափներով եւ իր պառկելու շորով։ Այնպէս որ թող շատ հանգիստ չլինի։ Ոչ Ռուսաստանը եւ ոչ ալ այլ երկիր չի կարող իրեն պաշտպանել, եւ որ հայ ժողովուրդը որոշէ, որ ինքը պիտի հեռանայ, ինքը սրբապղծում է մայր տաճարը եւ մայր աթոռը, եւ մենք թոյլ չենք տալու, որ սրանից աւել պղծուի։ Ամէն մի րոպէ, որ ինքը այնտեղ է, այդ աթոռը առաւել եւս կը պղծուի։ Վենեսուելայի հետ համեմատությունը ինչի՞ մասին էր այդ ակնարկը, Տեր Արմեն։ Այսինքն, եթե ինքը կարծում է, որ պաշտպանուած է մի քանի խուլիգաններով կամ մի քանի ընդդիմադիր կուսակցություններով եւ մէկը չի կարող մուտք գործել, թող չկարծի, որ այս անգամ պիտի գան իրան տանեն, որ ոնց որ Աջապահեանը տարեցին, այլ հանկարծակի պիտի գան տանեն, որ իրա շուրջինները առաւօտ արթնանալու են եւ իրան ման են գալու եւ չեն գտնելու։